Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքն արտակարգ ռեժիմով, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Այս պահին տաղավարում հյուրընկալել եմ Ազատամարտիկ Վարդան Մալխասյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Մալխասյան, Ադրբեջանը կրակել է Վարդենիսի ուղությամբ դիրքերի, զորամասերի, խաղաղ բնակիչների, քաղաքացիների շրջանում մեկ զոհ ունենք, առավոտյան ավտոբուսեր այրվել, ինչ է սա նշանակում, Ադրբեջանը փաստորեն ռազմական գործողությունները փորձում է տեղափոխել Հայաստանի տարածքամեծեք։ Երբ որ նա արդեն ռազմական գործողությունները տեղափոխեց Հայաստանի տարածք, քազի միջև տեղափոխելն էլ արդեն պարզ էր, որ այս պատերազմը խորքային առումով ուղղված էր ավելի շատ ոչ թե Հայաստանին ու Արցախին, այլ Ռուսաստանին, որովհետև Ռուսաստանը համարում է մեր ռազմավարական դաշնակիցը և պայմանագիր ունենք, որ եթե Հայաստանի վրա երրորդ պետությունը ռազմական հարձակում է գործում, Ռուսաստանը պետք է մեզ աջակցի։ Բայց մեր ռազմավարական դաշնակիցը առ այսօր լռում է։ Լռում է և այդ էսկալացիան Ադրբեջանի գնալով շարունակվում է։ Չնայած սկզբնական քայլերը պատերազմի ժամանակ դեռ ոչինչ չեն ասում արդյունքի մասին։ Հիշում եք, Հիտլերն էլ որ պատերազմը սկսեց, նա ծրագիր էր կազմել, որ 8 շաբաթում պետք է լուծեր Սովետական Միության խնդիրը։ Պետք է վերցներ Արխանգելսկ Աստրախանգիձը և կապիտուլացիա ենթարկել Ռուսաստանին։ Բայց տեսակ այդ պատերազմը ինչ ավարտ ունեցավ։ Նույնը հետո հետաքրքիր մի բան կա։ Երբ որ հիմա այս մոլագար Էրդողանի նպատակները, ծրագրերը ուսումնասիրում ենք, որը չնայած այնքան էլ գաղտնի չի պահում ինքը, ուրեմն գալիս ենք մի հետևության, որ ճիշտ Հիտլերի, Ադոլֆ Հիտլերի, ուրեմն քայլերն է սա ուզում կրկներ, այսինքն ծավալապաշտական իր նկարտումներով սա ուզում է աշխարհակալ պետություն դառնալ, և այդ աշխարհակալ պետություն դառնալու ճանապարհին իր հիմնական խոչընդոտները հայերն ու ռուսներն են։ Հիմա ռուսերը մեզանից շատ լավ գիտեն, որ եթե հայերին հաջողվեց, թուրքերին հաջողվեց հայերին հանգարց ծնկի բերել, Ռուսաստանի խնդիրը արդեն լուծված է։ Որտեւ մի օր, եթե չեմ սխալվում, մի 2 ամիս առաջ հենց Էրդողանի օգնականը մի միտք բաց թողեց, եթե այդ միտքը նա բաց թողեց, բնականա ամբողջ համաձայնեցված էր Էրդողանի հետ, որ թող ռուսները լավ իմանան, որ իրենց պետության ներսում մոտ 40 միլիոն մահմեդականներ են ապրում, և եթե մենք ուզենանք, այդ պետությունը կտապալենք և ներսից, և դրսից։ Այսինքն, ինչ ասացում, եթե վիրտուալ մտածենք, որ իբր թե թուրքերը կարողացան մեր խնդիրը լուծեն, որը անկարելի բան է, հետո միանում են այդ մահմեդական պետություններին, մտնում են Ռուսաստանի փորի տակ, և սկսում են Ռուսաստանը ներսից ու դրսից քայքայել ու տապալել։ Այդ ռուսները մեզից լավ գիտեն։ Պատահական չէ, որ Քրիզլովը, որ եկավ Հայաստան, ասեց, Հայաստանը մեր դուռն է, մեր դարպասն է, մեր ֆորպոստն է, որ բացվեց ֆորպոստը, այդ ղպչաղները, այդ թաթարա-թյուրքական ավարարու ցեղերը կլսվեն, Ռուսաստանը կվերցնեն իրենց հսկողության տակ։ Այս բանից ելնելով ես ապշում եմ Ռուսաստանի վարկագծի հետ կապված։ Զարմաքս է առաջ գալիս, չնայած հələ վերջնական մեկ չգիտենք, թե ռուսները ինչ դիրք կգրավեն։ Հիմա տեսեք, ադրբեջանցիները շատ ազատ զենք են բերում Վրաստանի տարածքով, Իսրայելի միջոցով, Վրաստանի միջոցով, ինչքան ուզեն զենք են բերում։ Եթե ինչքան մեկ տանգերը խփում ենք, նորից նրանք տանգեր են բերում։ Բայց մեր ճանապարհները կարծես թե փակ են, և ռուսները ջանք չեն դնում այդ ճանապարհները բացելու համար, վրացիները մեզ ճանապարհ են չեն տալիս։ Բայց այս պատերազմը ինչքան էլ որ ուրեմն գնա առաջ, խորանա, ուրեմն երբեք անհնար է, մեզ պարտություն չկա, մահ չկա հայ ժողովրդին, նժդեհը ոնց էր ասում, ես մահ չկա, մեռնում է փոքրոգին, ուրեմն սեփական ուժերով, գոյամարտի, ինքնապաշտպանության կռվի ելած ժողովրդին միայն Աստված կարող է հաղթել։ Մենք մի ազգ ենք, մի ընտանիք, և այսօր բռունցկվել է այդ ընտանիքը, երբ որ հայ ժողովուրդը բռունցկվեց, թուրք չէ, թաթար չէ, ինչ ազգ ուզում ա լինի, ծնկի կբերի հայ ժողովուրդը դրած։
Թող Թուրքիանը լավ իմանան, որ Անդրանիկ Զորավարը մշովառակելոց Վանքի կռվին 37 քաջերով 4000 անոց Ալի Փաշայի զորքին ծնկի բերեց եւ հաղթեց։ Նույնը հիմա տեղի կունենա։ Մենք հենց նրանց ժառանգներն ենք։ Մենք մեր մեջ կրում ենք Հայկ Նահապետի, Անդրանիկ Զորավարի, Վարդան Մամիգոնյանի, Մոնտեի եւ մյուս հերոսների արյունն ու ուրեմն պատվիրանները։ Նրանց բջիջներն ենք կրում մեր մեջ։ Թուրքը չի կարող մեզ հաղթել։ Եթե հաղթող էր Թուրքը 90-ականներին, իրանք բոլորը ռեսուրսներով 18-ից 20 անգամ մեզանից ուժեղ էին։ Ինչպես եղավ, որ պարտվեցին։ Ինչպես եղավ, որովհետև իրենք կռվում են վարսկաններով։ Վարսկանը կռվում է հանուն փողի, իսկ նվիրյալը կռվում է հանուն հայրենիքի։ Նվիրյալի համար հայրենիքը իր հերն ու մերն է։ Ինչու են ասում «մայր հայրենիք»։ Հիմա իր հորն ու մորը եկել են սպանում են։ Նվիրյալը պիտի կռվի մինչև վերջ։ Վասն հայրենյաց եւ վասն ազատության։ Դուք խոսեցիք վարսկաններից, պաստորեն այդ վարսկանները Թուրքիայի հավաքագրմամբ եկել են Ադրբեջան եւ պատերազմում են պաստորեն Արցախի եւ Հայաստանի դեմ։ Նաեւ տեղեկություններ կար, որ նույն այդ վարսկանները Սիրիայից բերված Ադրբեջանի գյուղերում խանութներ են թալանում, ջարդում խանութները։ Սա խոսում է ներքին խուճապի մասին։ Այո, Թուրքերը ընդհանրապես Ադրբեջանը հավաքովի պետություն է։ Այնտեղ առաջ դրանց ասել են Կովկասի թուրքեր։ Հավաքովի պետության Ստալինն էլ անունը դրեց ադրպատական անունից, դրիր Ադրբեջան։ Հա։ Հիմա բայց այդ պետության իսկական տերերը իրանք չեն։ Այնտեղ կան թալիշներ, կան լեզգիներ, իսկ ավելի եթե հեռու գնանք, դա բուն հայկական տարածք է, ամբողջ Ադրբեջանի տարածք է։ Հիմա Ադրբեջանում, եթե խուճապ առաջ եկավ, 90-ականներին էլ այսպես եղավ, էլի վարսկաններ են բերել 90-ականին։ Շամիլ Բասաևը իր ջոգատով չեկավ կռվելու մեր թեմ, եկավ ու փախավ, փախավ, որտեղ ինքը հետո խոստովանել էր, մի հարցացումի ժամանակ ասել էր, հայերի թեմ անհնար է կռվել, հայերը մարդիկ են, ի պնե, ի ծնե, զինվոր են, մարդիկ են։ Բայց կարծես Ալիևն ու Էրդողանը հասկանալու հետ խնդիր ունեն եւ այս ամենը չեն դիտարկում։ Շատ, դրանք չեն հասկանում, որ հիմա խուճապը շուտով առաջ կգա։ Թուրքերը մի բնավորություն ունեն, դե թուրքերը բնածին օժտված են գենետիկորեն Նախճիրային, Ոչիրային, ունեմ բնազներով։ Նրանք միշտ սովոր են, հետո պատահական չի, որ իրանք իրանք համեմատում են գորշ գայլերի հետ։ Այսինքն գայլը միշտ հարձակվում է թույլ տեղերին, չէ՞, թույլ հիվաններին է խփում բաների, կենդանիների մեջ։ Հիմա սա թույլ օղակներին են միշտ խփում, բայց հենց մրուտներին հարվածը ստացան, սրանց մոտ սկսում է խուճապ։ Խուճապը, որ սկսվեց Շուշին, մենք ո՞նց ազատագրեցինք, խուճապով ենք ազատագրել Շուշին։ Այնպիսի մի վայնասում ու խուճապ դրեցին թուրքերը։ Հիմա ռազմական մեծ փորձագետները, մասնագետները, որ ուսումնասիրում են Շուշիի օպերացիան, Շուշիի դիրքը, ու մեր բանը քիչ զոհերը Շուշին գրավելու բան ապշում են, որովհետև հայերը ստեղ նվիրյալ որպես մահապարտ գնացին եւ իրանք խուճապի մեջ ընկան, խուճապի մեջ ընկան, իրաց դիրքը 100 անգամ մեր դիրքից լավ էր, բայց փախուստի դիմեցին, նույնը հիմա է կատարվելու, շուտով այդ թուրքերը խուճապի կմատնվեն, հլա մեր բազգի ուժը կզգան, հիմա արդեն զգացել են այդ վարսկաններն էլ մինչև վերջ չեն կռվելու։ Նա փողի համար է, փողի համար կռվողը կյանքը չի տալիս։ Հա։ Իսկ մեր մենք ասում ենք, մեր զինվորները նվիրյալները, հիմա տեսնես թե ինչպես են նրանք լքում մարտի դաշտը։ Արդեն կադրեր կա, թե ինչպես են նրանք լքում մարտի դաշտը։ Ինչպես են մարտի դաշտը լքում են, թուրքը չի կարող հայերի դեմ կռվել։ Հայերը ուղղակի գիտես ինչ, միշտ այդ գերտերությունների զոհն են դարձել։ Հիշում եք 100 տարի առաջ հետ գնանք, այն 15, 18, 20 թվերի այդ ջարդերի ժամանակ, չէ՞, այն ժամանակ էլ եվրոպացիները մեզ շատ խոստումներ էին տվել, բայց երբ որ մենք պահանջեցինք, որ մեզ օգնության կան, ի՞նչ պատասխանեցին եվրոպացիները, ասին մեր նավերը հայկական լեռները չեն բարձրանում, եւ թողեցին մեզ այդ գիշադիչի դեմ հանդիման, եւ այդ գիշադիչին էլ շատ պետություններ օգնեցին, Լենինը եթե չօգներ Ատաթյուրքին, թուրքերը կարային մեզ, Թուրքիան արդեն կործանված էր, Թուրքիան փրկել է Լենինը, Ուլյանով Լենինը։ Օրենքով թուրքերը իրաց դրոշի վրա մի անգյունում պետք է Ատաթուրքի նկարը կպցնեն, մյուս անգյունում Լենինի նկարը։ Որովհետև երբ որ արդեն Թուրքիան կործանման եզրին էր, եւ նաեւ եվրոպական պետությունները պետք է կիսեին այդ պետությունը տորթի նման իրար մեջ,
Լենինը փրկության փրկողակ տարավ, Թուրքիային տվեց զենք, ոսկի, զոր, ամեն ինչ տվեց, եւ նորից դա դուրս եկան հայերի դեմ։ Հիմա ես զարմանում եմ, կարողա սրանք կրկնեն Լենինի ժամանակների պատմությունները։ Եթե նույնիսկ կրկնեն, հիմա հայ ժողովուրդը առաջվանը չի։ Հայ ժողովուրդը արդեն իմաստուն է դառել շատ։ Հայ ժողովուրդը ավելի շատ նվիրված է դառել իր ուժն ու զորությունը առնում է իր հողից, իր ժողովրդից, իր նախնիներից, առնում է Հայկ Նահապետից։ Մենք մեր ժողովրդի հիմքը Հայկ Նահապետը դրել է զենքով եւ հաղթել է բռնակալին։ Հիմա այդ իր բջիջները, արյունը մենք կրողներն ենք։ Եվ հիմա թուրքը ուզում է մեզնից 80 միլիոնանոց թուրք ընդեղ են, 10 միլիոն ստեղ, 20-ը քանի միլիոն էլ բանկա չէ, Պարսկաստանում ադրպատական։ Մենք մոտավորապես 100 միլիոնանոց ժողովրդի դեմ ենք կռվում 2-3 միլիոնով։ Եվ պետք է հաղթենք, պետք է հաղթենք։ Այնի քանակությունը չի որոշում խնդիրը։ Հիմա տեսեք Իսրայելն էլ փոքր պետություն էր, չէ՞։ Իսրայելը բայց ո՞նց կայացավ, որտեղ կարողացավ համախմբվել, կարողացավ իր նվիրյալներին բերել, միացնել այդ հողին, եւ այդ հողից առան իրաց ուժն ու զորությունը, եւ հիմա դարել են հզոր պետություն միջագետքում։ Արցախի նախագահ հայտարարեց, որ սա մեր վերջին եւ ամենապատասխանատու պատերազմն է, եւ մի քանի օրերի ընթացքում ընդամենը թշնամուն ծնկի ենք բերելու։ Եթե 90-ականների պատերազմում, ապրիլյանում, մինչև վերջ հայկական կողմը գնար եւ վերջակետ դներ, արդյոք այսօր այս պատերազմին ականատես կլինեինք։ Իհարկե ականատես չենք լինի։ Ուրեմն որովհետեւ չէ՞ որ բոլոր հնարավորությունները եղել է, դուք որպես մարտի դաշտում եղած մարտիկ կարող եք փաստել։ Պատերազմի գաղտնիքները չեն հրապարակվում ինչ-ինչ շարժառիթներից ելնելով։ Ես չգիտեմ ինչ քննեցին մեր Անդրանիկ Քոչարյանը, ինչի հասան, բայց այնտեղ մութ ցալկեր կա։ Երբ որ այո, այդ պատերազմի ժամանակ մենք արդեն առավելություն ենք ձեռք բերել, թուրքը արդեն ես 90-ականների փորձից գիտեմ, երբ որ թուրքը խուճապի մատնվեց, ինչքան ուզում ես գնա, ինքը պետք է փախնի։ Մենակ պետք է մտածի փախնելու մասին, մինչև Բաքու կարաս գնաս։ Խուճապը Ադրբեջանի ամենաթույլ տեղն է։ Հիմա խուճապը սկսվել էր, իրանք փախնում էին, բայց մեկ էլ Պուտին պապան հրամանիչացրեց կանգնել։ Ինչի՞, ինչի՞ ես կանգնեցնում։ Բայց դրանց էս մենք այն պատերազմի ժամանակ էլ 90-ականների այս տարածները մենք վերցրինք ինչի՞ համար, որպես անվտանգության գոտի, որ իրանց հետ նախ այդ գոտու պայմաններում իրանք վնաս չհասցնեին, հետո բանակցությունների ժամանակ մենք բան ունենայինք իրանց հետ խոսելու։ Բայց հիմա բանակցությունները արդյոք չտվեցին, որտեղ իրանք ամբողջն են ուզում Երևանն էլ հետը։ Այդը հիմա այդ հարցի պատասխանը դեռ չտվեցի։ Այո, եթե մենք ապրիլյան պատերազմի ժամանակ գնանք մինչև Արաքսը, գոնե մինչև Արաքսի սահմանը իրաց շփրդեինք հետ, Արաքս գետը, այն ժամանակ իրանք կապիտուլացիայի կենթարկվեին։ Հիմա նույնն է, նույն բանը հիմա է։ Հիմա եթե այս պատերազմը անկախ նրանից, թե ինչ ձևով, չգիտեմ ինչ ձևով ավարտ կունենա, բայց ավարտը անպայման մեր հաղթանակով է լինելու։ Բայց մեր հաղթանակը այն դեպքում կլինի, որ մենք ասում ենք առնվազն մինչև Քուր գետը, պետք է այս թափթփուկներին սրբենք, լսենք Քուր գետը։ Եթե Քուր գետը լսենք, ուրեմն իրանք արդեն ծնկի կգան, եւ անպայման պետք է ազատագրենք հյուսիսային Արցախը, պետք է ազատագրենք Գետաշենը, դրանք մեր պատմական տարածքներն են։ Գարտմանը Կիրովաբադը, Կիրովաբադը հայկական հող է, դա Գարտմանը հայկական տարածք է։ Իրանք վերցրել են ամբողջ այս մեր հողերին են տիրացել, եւ թուրքերը լավ առիթ են մեզ տվել, որ ամբողջ աշխարհը արդեն հասկացավ, որ այս ուրեմն կիսավայրենի, այս ծավալապաշտ ուրեմն ցեղին 500 տարվա լավ առիթ է եկել, բոլոր հանցանքները, հանցանքների պատասխանները պահանջել իրենից եւ դնել իրան տեղը։ Տեսեք Թուրքիան ինչքան հարևաններ ունի, ոչ մեկի հետ բարեկամական հարաբերություն չունի, բոլորի հետ թշնամաբար է ուրեմն տրամադրված։ Եվ նույնիսկ Մահմեդական, Էրդողանը երկար ժամանակ այդ Մահմեդականության վրա էր խաղում, ուզում էր Մահմեդական պատերազմ սանձազերծի, բայց հիմա Մահմեդականների մի մասը դուրս են եկել Թուրքիայի դեմ, Սաուդյան Արաբիան, Պարսկաստանը պետք է Թուրքիային բզկտի, Պարսկաստանը, դուք տեսեք թե պարսիկներն ինչ են անելու, եթե հանկարծ Նախիջևանից որևէ կրագոց առաջ եկավ։ Այսինքն այս մոլագանը
Միած խաղի մեջ է մտե, որ ինքը Իրան, Թուրքիա պետությունը եւ Ադրբեջանը պետք է քարտեզի վրայից ջնջի։ Քրդերի հետ պրոբլեմ ունի, քրդերը սրված սպասում են, որ ներսից Թուրքիան պայթեցնեն։ Ադրբեջանում լեզգիներն ու թալիշները սպասում են, որ ներսից պայթեցնեն։ Դրսից են բոլոր հարևանները ճշտամի են հետները։ Բայց բնական է, այս պետությունը պետք է ուշտե շուտ կործանվի։ Հիմա էլ արդեն աշխարհը այն վիճակին չի, որ թողի 40-ական թվերի նման, Հիտլերի նման գնան, հասնեն Եսինուր։ Հենց բնում կխեղդեն այդ ամբողջ բաները։ Վարմ Ալխասյան, հակառակորդի կողմից ՏՕՍ, ՄԵՌՉ և մեծ դրամաչափի այլ համակարգերի կիրառումը արդյոք փոխում է ռազմական գործողությունների տրամաբանությունը և հայկական կողմը իր զորավոր զենքերը երբ պետք է գործի դնի։ Այս հարցը ես ասեմ շատերին են տալիս, հասարակ մարդիկ։ Ես որ շփվում եմ մարդկանց հետ, միշտ այդ հարցը տալիս են, հասնա, բա մինչև հիմա ասում էին, որ մենք Իսկանդեր ունենք, այս ունենք, այն ունենք, ինչու՞ չեն գործի տնում։ Մեր երիտասարդները արդեն ինչքան կյանքեր մենք զոհեցինք, ժամանակն է, բայց հիմա այս պատերազմը հետաքրքիր բան է, պատերազմի զուգահեռ էլ նաև դիվանագիտություն, չէ՞։ Դիվանագիտությունը նաև տեղեկատվական պատերազմ։ Ուրեմն դիվանը այդ տեղեկատվական պատերազմով դիվանագիտությամբ պետք է աշխարհին ցույց տան, որ ասենք ով է ագրեսորը։ Չէ՞։ Հիմա Ադրբեջանը, որ գցում ենք, չէ՞, ավելի խոցելի է, քան Հայաստանը, ինչի՞ է մար։ Ինքը ունի նավթային բազաներ, ունի գազատարներ, ունի ջրամբար, Մինգեչաուրի ջրամբարը։ Հիմա մենք, այսինքն, ունենք, հստակ ունենք այդ զենքերը, ցանկացած պայի կարող խփենք եւ քաոս առաջ բերենք, այդ երկու սաղ յենթակառուցվածքները խաթարվեն, պետությունը փլուզվի։ Բայց հենց չի հասել այդ պահը, թող մեր ժողովուրդը հասկանա, որ այդ զենքերը չեն պահում, որ տանեն հետները եսին գերեզման։ Այդ զենքերը պետք է օգտագործվեն, եւ թուրքերը գիտեն, որ մենք գիծ կա, այդ գիծը հասան, զենքերը կօգտագործվի։ Եւ ոչ միայն զենքեր, հիմա ոչ մի մարդուշ չի մասնակցում համարյա կռվին։ Հիմա մասնակցում են այդ անօթաչու բաները, տանկեր, մանկեր, բայց հիմա կփոխվի նաեւ վիճակը։ Եվ երբ որ գիտես ինչ, ռուսներն էլ են, ես կարծում եմ, սես բան են մտածում, որ դե պատերազմի ժամանակ գիտես ինչ, այդ մեծ տերությունները, այս փոքր տերություններից, ասենք թե իշխան մարդիկ են զողում, դրանց էլ պետք չի։ Այդ մենք ենք մի հատ խոսք ասում, վերկտիրոշնա միշտ ցավ տալիս։ Հա, հիմա նրանք երևի մտածում են, որ էսկալացիան թող մեծանա, զոհերը շատանան, զոհերը շատանան, նոր խաղի կանոնները կսկսեն փոխել։ Եվ զենքերը կփոխեն, եւ դիրքերը կփոխեն, եւ խաղի կանոնները կփոխեն։ Բայց այդ ամբողջը, որ դնում ես մի կոնտեքստի մեջ, Ադրբեջանը, առաջին հերթին Ադրբեջանը, բացահայտ տանում է իրեն կործանման։ Կործանման այդ պետությունը պետք է փլուզվի։ Ոնց որ արեստական ձևով Ստալինը ձևավորեց այդ պետությունը, այդ բանը, տնագը, արեստական սարկաս տնագը պետք է քանդվի, փլուզվի։ Փլուզվի պետք է։ Հա, իսկ Ադրբեջանից հետո կսկսվի Թուրքիայի քայքայումը։ Թուրքիայի քայքայումը առաջին հերթին քրդերի կողմից, այնտեղ քրդական պետություն կձևավորվի եւ հետագայում էլ չգիտեմ ինչ կա, բայց մենք էլ պատրաստ պետք է լինենք ամեն ինչի, որովհետեւ հայրենիքը առաջին հերթին մարդն է, նոր հողը։ Եթե մենք մա շատ հողեր ասենք այսօր վերցնենք մեզ, բայց մարդ չունենանք այդ հողերի վրա ապրող, այդ հողերը չենք կարա պահենք, շատ դժվար է հողերը պահելը։ Իհարկե հողը հայրենիք է եւ մարդիկ, իսկական մարդը այդ հողից է իր ուժը առնում, բայց եթե մարդը չի ապրում այդ հողի վրա, այդ հողը այլևս քոնը չի։ Հիմա նայեք, իհարկե գալույա մի օր, անպայման գալույա, որ ՄԱԿ-ը կճանաչի ցեղասպանությունը, միավորված ազգերի կառավարության գլխավոր ասամբլեան, եւ կպարտադրի թուրքերին, որ իրենք էլ հատուցեն, թուրքերին էլ հիմա Թուրքիայում կան խելացի, իբր թե խելացի թրկացած հրյաներ, որոնք խորհուրդ են տալիս թուրքական իշխանություններին, որ այնմարդ բերեք, որպեսզի մենք Եվրոպան մտնենք, նվաճենք, բերեք ճանաչենք ցեղասպանությունը։ Թուրքերը երկու մեծ խնդիր ունեն՝ քրդական եւ հայկական։ Հիմա եւ հայերին տանկ այդ Սևերի դաշնագրով տարածները քրդերի հետ միասին, բայց քրդերի հետ միասին։ Հիմա ենթադրենք, թե եկավ հասա վիրտուալ, մտածենք էլի, այդ օրը թուրքերը մեզ տվեցին այդ տարածները 20-22 միլիոն քրդի հետ միասին։ Այդ քրդերը չեն գալու մեզ ոչնչացնել։ Մեզ պետք է կան ասեն այ մարդ 100 տարի առաջ մեր պապերը իրար սպանել են, ինչ են արել, բերեք մոռանանք, իրար եղբայրանանք, պետություն սարքենք։ Բայց եթե
22 միլիոնը միանա 2-3 միլիոնին։ Մենք պետք է այս պետությունը պետք է կոչվի քրդա հայկական պետություն։ Հա։ Հիմա դրա համար հայրենիքը առաջ հերթին մարդն է, նոր հողը։ Մենք պետք է այս հողի վրա ուժեղանանք, հզորանանք, եւ պետք է այս հողում այնպես պայմաններ առաջ բերենք, որ աշխարհի բոլոր հայերը կանկետրոնան ստեղ, ստեղ բազմանան, նոր գնանք, մյուս տարածները վերցնենք։ Բայց հիմա Ադրբեջանի մռութին պետք է տալ, գնալ հասնել մինչև Բաքու, Բաքու պիտի հասնի հայերը, կհիշեք իմ ասածը։ Որ իրանք ծնգի գան, աղաչեն, պաղատեն, նոր կխառնվեն երկտերությունները, եւ այն ժամանակ կապիտուլացիա է կենթարկվի Ադրբեջանը։ Դա շատ մոդա իրականությանը։ Պարոն Մալխասյան, Ադրբեջանը Թուրքիայի հետ համատեղ զորավարժություններ իրականացրեց Նախիջևանի հատվածում, եւ զորավարժությունների ավարտից հետո եւ զինտեխնիկա եւ բանակի որոշ հատված այնտեղ կարծես թողեց ու հեռացավ։ Այս օրերին ինչ սпасել Նախիջևանի հատվածից, որովհետեւ հոգեվարքի մեջ գտնվող Էրդողանն ու Ալիևը ամեն ինչի են ընդունակ։ Հիմա իմ կարծիքով դիվանագետները այս մասին չեն ասում իհարկե, բայց ես դիվանագետ չեմ, ասում եմ, ռուսները հենց սպասում են, որ այդ խաղը հասնի այդ կետին։ Այսինքն, երբ որ Նախիջևանից սկսեցին խփել, իմ կարծիքով Պուտինը արդեն Էրդողանին ասած էլ կլնի, որ եթե Նախիջևանից սկսեցիր խփել, ես պիտի խառնվեմ։ Հա, պատահական չէ, Պուտինը այս վերջերս զենքեր ցույց տվեց, ասաց, մենք ունենք աշխարհի ամենահզոր զենքերը, ոչ մի պետություն մեր զենքերին չի կարող գերազանցել։ Եվ այդ ժամանակ ստեղ իհարկե շատ մեծ ավերածություններ կլինի Հայաստանում, եթե Աստված ոչ արածեց սցենարը զարգանա, որտեղ Նախիջևանից հանգիստ կարան իրանք խփեն Երևանի վրա։ Մի 50-60 կիլոմետր հեռավորությանը հերթիրներում 100-200 կիլոմետր է գնում, 50-60 կիլոմետրն ի՞նչ է։ Բայց Նախիջևանի տարածքը շատ խոցելի է։ Իրենք գտնվում են փոսի մեջ։ Մենք լեռների վրա ենք։ Եթե մեր ուրեմն զենքերը լեռների վրայից օգտագործվեց, այդ Նախիջևանի տարածքը ամբողջությամբ մի օրվա մեջ դառնում է շլագի հանք։ Մարդ չի մնա դեղ։ Որտեղ մենք այդ համարյա մոտ 2000 մետր բարձրությունից պետք է խփենք ներքև զենքերը։ Դրա համար շատ իրանք զուշանում են, Նախիջևանի տարածքը շատ վտանգավոր է։ Եթե Նախիջևանի տարածքից կռիվը սկսվեց, ես հաստատապես հայտարարում եմ, համարյա սկսվելու է երրորդ համաշխարհային պատերազմը։ Ուրեմն Պարսկաստանն է պիտի խառնվի այդ կռվի։ Պարսկաստանը չի հանդուրժելու, որ Թուրքիան եթե մտավ Նախիջևանի տարածքը վերցրեց, մտավ Զանգեզուրը, իբր թե վերցնի, Զանգեզուրը վերցնի, նրանք էլ իբր բանից կան, Ֆիզուլու, Զանգելանի կողմերից կան, այսինքն այս թուրքերը միանան իրար, հաջորդ փուլում պիտի Ադրբեջանը, բանը Պարսկաստան պետությունը կիսվի, որտեղ այն ատրպադական գավառը իրանք աշխատանքներ են տալիս, պիտի գա միանա սահմանակից, չէ՞, Ադրբեջանին։ Բանը Թավրիզ, Թավրիզը մեծ հզոր քաղաք է, կենտրոնով, Թավրիզ կենտրոնով։ Եվ այդ Պարսկաստանը գիտի, որ եթե այդպես բան տեղի ունեցավ, իր պետությունն էլ է կործանվելու։ Դրա համար ինքը անպայման պետք է խառնվի կռվի մեջ, անպայման։ Այսինքն հնարավոր է հակամարտությունը տեղափոխվի տարածաշրջան։ Այո, մեծ հզոր տարածաշրջանում պատերազմ լինելու, ռուսները կխառնվեն անպայման, ավելի գերհզոր զինատեսակներ գործի կտնեն։ Մենք այդտեղ շատ կորուստներ կունենանք, որտեղ մեր տարածքը դառնում է բան, թատերաբեմ կռվի, կիզակետ է դառնում, եւ չի բացառվում այդ դեպքում նաեւ Երևանի վրա ռումբեր կան։ Բայց վերջնական արդյունքում կկործանվի թուրքական պետությունը, Ադրբեջանն էլ հետը, բայց այդ պատերազմը, պատերազմը առանց զոհերի չի լինում։ Պատերազմը փլավ չեն բաժանում, պատերազմը սկսելը շատ հեշտ է, ավարտելն է դժվար։ Որտեվ հիմա տես որոշ մարդիկ կանխատեսումներ են անում, շատ դժվար է կանխատեսում անելը։ Բոլոր պատերազմներն էլ հեշտությամբ սկսել են, դժվարությամբ չեն կարողացել ավարտել։ Հիմա մենք նույն վիճակի մեջ ենք հայտնվել, բայց թուրքերը շատ լավ գիտեն, որ հայերին հնարավոր չի, ժողովրդին հնարավոր չի մի քիչ առաջ ասի, չէ։ Միայն Աստված կարող է մեզ հաղթել։ Իսկ Աստված հայ ժողովրդի հետ է։ Դե նշնե հա ինչ ասել, ասել է սեփական ուժերով ինքնապաշտպանվելու անընդունակ ժողովուրդները պատժվում են մահվամբ։ Բայց հիմա մենք սեփական ուժերով, դու տեսնես թե ինչ բաներա տեղի ունեն գյուղերում, կամավորների հավաքագրում,
Բոլորը ոդքի ելել են գնում են ռազմաճակը։ Դա Ռուսաստանից 20,000 մարդ միայն Ռուսաստանից է ուզում գա։ Եվ զարմանալիորեն ռուսները Մոսկվայից։ Մոսկվայից եւ ռուսները այսօր հնարավորություն չեն տալիս նրանց որ գան այդտեղ միանան մեր ազատամարտիկներին եւ լայն ճակատով կռվեն։ Այս զամանակ 20,000 թիվը մի քանի անգամ արդեն ավելացել է։ Եվ այսօր քանի որ մենք սեփական ուժերով ելել ենք գոյամարտի ու ինքնապաշտպանության, ուրեմն մենք դատապարտված չենք մահվան։ Մենք դատապարտված ենք հաղթանակի։ Կոչված ենք հաղթանակի։ Դեսա կենաց մահու կռիվ է եւ մենք այս պատերազմում միայն հաղթանակ պիտի տանենք։ Ուզում եմ ձեր խոսքը հղեք այս պահին առաջնագծում մարտի դաշտում կանգնած մեր զինվորներին եւ աշխարհասփյուր հայությանը համեցեք։ Ես ասեմ, մեր ռազմիկները, մեր զինվորները մեր երկրի հույսն են։ Մեր պաշտպանն են։ Եթե այն Վազգենները ասում, չէ, ասում էր օր իր զինվորին, իր բանակին տեր չի կանգնում, չի պաշտպանում, չի խնամում, օտարի բանակին ստիպված կսկսի պաշտպանել։ Մենք պետք է փայփայենք մեր բանակը, ամեն ինչով օգնենք։ Եթե հարկ լինի կյանքի գնով, պետք է օգնենք բանակին։ Որոշակի մարդիկ, ասենք, հնարավորություն չեն, տարիքային առումով հիվանդություններ ունեն, նրանք թիկունքից պետք է օգնեն։ Որևէ ձևով մեկը դրամահավաք պիտի անի, մյուսը ինչ որ բաներ կազմակերպի, պետք է օգնեն բանակին։ Իսկ այն մարդիկ, որոնք որ զոհվեցին մեր զինվորները, ես հավերժի փառքը նրանց, որ իրենց կյանքով ու արյամբ սրբագրեցին, մաքրագրեցին հողը հայրենի։ Նրանց կյանքի ու մահվան գնով մենք պիտի դարբնենք, կերտենք մեր իսկական հաղթանակը։ Դեռ ճամփա ունինք, պիտի հասնենք Սասուն, քաջերի հողը մեզ են սպասում։ Փառք Հայոց բանակին, Աստծո լույսն ու օշնությունը Հայաստանի, Արցախի եւ հայ զինվորի հետ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հավերժ փառք մեր զինվորներին եւ հավերժ փառք մեր նահատակներին։ Սիրելի ռուստադիտողներ, հիշեցնեմ զրուցումը ազատամարտիկ Վարդան Մալխասյանի հետ։ Եթերը փոխանցում եմ իմ գործընկերուհուն Գոհար Հայրապետյանին, նա երեկոյան տաղավարում հյուրընկալել է Հայաստանում Ուկրաինայի նախկին դեսպան Ալեքսանդր Բոշկոին։ Մենք շարունակում ենք աշխատել արտակարգ ռեժիմով, շարունակեք հետևել մեզ առայժմ։